Երևան փառատոն միջոցառման շրջանակներում այսօր անցկացվում են տարբեր տեսակի խաղեր մեծահասակների և փոքրերի համար, դե իսկ երևանցիները շատ ակտիվ մասնակցում են դրան։ Նմանը չունեցող սպորտային միջոցառում, ընկերական և ընտանեկան միջավայր, տարատեսակ խաղեր, բարձր երաժշտություն ու լավ տրամադրություն, էլ ինչ է պետք լավ ժամանակ անցկացնելու համար։ Կիրակնորյա ակտիվ հանգստի սիրահարները հավաքվել էին Երևանի Թումանյանի այգում, մասնակցելու Երևան սպորտամշակութային փառատոնին։ Միջոցառման նպատակի մասին խոսեցին կազմակերպիչները։ Երևանի քաղաքապետարանի հետ միասին կազմակերպել ենք սպորտամշակութային ընտանեկան միջոցառում, որտեղ լինելու է սպորտ, մանուկների համար ժամանց, մի փոքր ջրային ատրակցիոններ, բատուտներ, սպորտային խաղեր, մի փոքր վերև լազերթակ, կարճ ասած ամեն ինչ։ Նպատակը նաև որ բոլոր երևանցիներին մի բերենք մեկտեղ, զվարճացնենք, ուրախացնենք, դրա համար անունն է Երևան։ Ահա ասեմ, որ շատ-շատ մեծ ֆանտաստիկ աշխատանք է կատարված, այդ ամեն ինչը, եթե տեսնեք սենց ամբողջ տարածքում բազմաթիվ իրադարձություններ են տեղի ունենում ու այդ ամեն ինչին պատրաստվելու բավականին բարդ էր, բայց կարծում եմ ստացվել է։ Ուզում եմ մի քիչ ավելի շատ ժպտանք և ուրախ լինենք։ Սա իսկական տոնախմբություն էր մարզասերների համար, ներկաները մեծ ոգևորությամբ էին մասնակցում մրցույթին։ Մենք շուտվանից գիտեինք սրա մասին ու անհամբեր սպասում էինք։ Ես էլ շատ անհամբեր սպասում էի, գիտեի, որ սենց շատ լավ անցնելու։ Հետաքրքիր խաղերը ժամանց է, էլի, կտրվելու համար ստում է լավ առիթ է երևանցիներին։ Ինչևէ, սպորտը կյանք է, հուսանք նմանատիպ միջոցառումներ դեռ շատ կլինեն, բաց մի թողեք ոչ մի առիթ ձեր ժամանակն անցկացնելու սպորտային միջավայրում։